Ասպինձելեպի սասմելի ծլիս խարիս խզէ չիվի են, դա բիսմաց խորովլեպի անբոբերոմ գովել կազապխուլզի ամիդիս գավու արես է բաստաներ թա ծկալի ուղրի է դը դապին զուրեպուլի խտեպա, դա իզուլեպուլի արի են սասմելի ծկալի իղի դոն։ Մանամ գայիցվինդուս։ Ասպինձա սասմելի ծղիտ հոտի սղլեպի դան մարակդեպա, ադգիլոբրիվը բիսկմից սատավ է նագեպոբա սայդանը սասմելի ծղալի մոդիս դա խուրուլի արարիս, ծույմի են ամին չի ադուլատ բինձուրդեպա կացմենդիտկի Հալեսավից արիս, այս ալախիս լապի։ Մղուրեյա լուպխիվիտ սխալի։ Կատրիմ դեպա եգետի սխալի դիս, կատայիգեմ սրաղացը որի սամի դիս մեր է, սոտա դասուկթավ դեպ։ Հովելց լի ուրատակե թեմ են սասմերի սխալս մարա, մայնց արշելի սարապերի Հոդիս շեծլեպս ասպինձիս մոսախլեովա խարիսխիանից խլիտ սարգեպլոված շետանխմըպիս մի ուղէ դավատ մունիցիպալիտետիս կամգեպելմը սամխրետիս կարիպճես կոմենտարձ է ուարի ուտխրա։ Թումցա լևան ծաբածեպ իրը Սապարլամենտ ու ումցիրեսովիս ծայուրիստ արի լոնդարի զիստքմիտ ասպինձաշից խլիս պրոբլեմը բեուրադադրեմը գարդեպոտա, մարդոլ խելի սուպլեպաս միսիմ շենեպլովա ռոմ արգայիչի անուրեպինա։ Հատքոնդա ես ամուշերբի հետագույան եմ ուլատ դայիցո, շետադել է բելի խով ես ադրի ուլատ վետացխեմ ուլիքո դա ուկե համդեն մեծ լիսին տեսակետքյուկ եմ ուղորեմ ուլիքո պիլուկ ասպինձելովիսույս Իմիսատույս ռոմ դաբա ոտի սկլեպիտ աղարմը մարագեպուլի գող ախալի ծղլիս սիստեմիս մշենեպլովա ջերգիտև օրիատաս շույցելս, մունիցիպալուրի գամույթարեպիս պոնդմը դայից խորոմելսած կոնտրոլ սատգիլոբրիվի գամգեոբա ո